Սա Դուշանբե փողոցի Ավան համայնքի սկզբնամասն է, որը գնում է, միանում է Բաբաջանյան փողոցին։ Դիտահոր է, այս որ սենց գնում է, դա կոյուղատար դիտահոր է, որը արդեն 5 օր է այս վիճակում է, ու ամբողջ կեղտաջրերը այս փողոցի այս հատվածից սենց գնում են մինչև Բաբաջանյան փողոցով, իջնում են մինչև Աճարյան փողոց։ Երեկ Ավանի համայնքապետը մտել էր ուղիղ եթեր եւ տեղեկացնում էր, որ հնարավոր չէ, չեն գտնում սկզբնաղբյուրը, առինջի հետ էր կապում։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, բարձրահարկ նորակառույցներ են կառուցում, ու այսքանը որ եթե միացնեն այս դիտահորին, հետո ես չգիտեմ ինչ ա լինելու, բայց հիմա այս կոյուղաջուրը այսպես հոսելով գնում է։ Հիմա ես ուզում եմ իմանամ, որպես Ավանի բնակիչ, այս ոչ սանիտարահիգիենիկ վիճակը, որը ստեղծվում է այս կոյուղաջրերից, որոնք սենց հոսում են։ Մի քանի դպրոց է գտնվում մյուս կողմում, փողոցի մյուս կողմում։ Երեխաները այս փողոցով անցնում են, մարդիկ կանգառից փողոցով, կեղտաջրերի միջով հատում են փողոցը եւ գնում են իրենց տները, Ավան առինջում իրենց գտնվող բնակարանները։ Առողջապահության նախարարը երեկ պարում է, եթե համաճարակ սկսի այս ամեն ինչից, ով է պատասխան տալու։ Ավանի թաղապետ, ինչու չեք լուծում այս հարցը։ Յոլա ջուր, դուք նույնպես։ Մինչև երբ է այս կոյուղաջուրը հոսելու այս փողոցով ու գարշահոտություն տարածելու։ Շնորհակալություն։